Սույն որոշման նախագծով առաջարկվում է հավանության տալ Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Ղազախստանի Հանրապետության կառավարության միջեւ Հայաստանի Հանրապետություն նավթամթերքի մատակարարումների բնագավառում առևտրատնտեսական համագործակցության մասին համաձայնագիրը, համաձայնագրի կնքման անհրաժեշտությունը պայմանավորված է Հայաստանի Հանրապետության եւ Ղազախստանի Հանրապետության միջեւ նավթամթերքների առաքման ոլորտում համագործակցության հետաքրքրվածությամբ Համաձայնագրով նախապես համաձայնեցված անվանացանկով եւ չափականակներով ԵԱՏՄ ԱՏԳ ԱԱ 27 խմբում դասակարգվող ապրանքների Ղազախստանի Հանրապետությունից Հայաստանի Հանրապետություն առաքումը ազատվում է մաքսատուրքի գանձումից։ Համաձայնագրով կողմերի իրավասում արմինները մինչեւ յուրաքանչյուր տարվա դեկտեմբերի 1-ը կազմում են յուրաքանչյուր տարվա Հայաստանի Հանրապետությունում ապրանքների ներքին սպառման արտադրության, ներմուծման եւ արտահանման հաշվեքշիռը Հայաստանի Հանրապետության տարածքում եւ միջգերատեսչական արձանագրության կնքմամբ հաստատում են Ղազախստանի Հանրապետությունից Հայաստանի Հանրապետություն առաքվող ապրանքների ցանկը։ Շնորհակալ եմ, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն համեցեք, պարոն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այս համաձայնագրի ստորագրումից եւ ավերացումից հետո ուղղակի որպեսի մի քիչ ավելի պարզ լինի, հնարավորություն է տրվել ղազախական վարելիքը որոշակի ավելի բարելավված պայմաններով ներկրել դեպի Հայաստանի Հանրապետություն, որը որ ենթադրում է, որ մեր վարելիքի շուկայում որոշակի մրցակցության հնարավորություն է ստեղծելու, և սա շատ կարևոր համաձայնագիր է, բավականին երկար քննարկված և բանակցված, մոտավորապես 1.5 տարի, եթե չեմ սխալվում, և ուղղակի ուզում էի շեշտել այս համաձայնագրի կարևորությունը, և որ այն ազդելու է ենթադրաբար բենզինի շուկայի վրա Հայաստանում։ Շնորհակալություն։ Այո, շատ կարևոր է, և ինչքան էլ մենք ասենք, որ 2018 թվականից հետո մենաշնորային երևույթները մասնավորապես նավթամթերքի շուկայում մեղմացել են, բայց դա չի նշանակում, որ վերացել են, և այստեղ մեր սպառողների իրավունքները պաշտպանելու և նաև մրցակցությունը խթանելու հետ կապված մենք շատ անելիք ունենք, և ես տեղյակ եմ, որ տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը նույնպես լրջորեն զբաղվում է այս հարցով, և մենք ինչպես սա մեր քաղաքական հանձնառությունն է, որ մենք պետք է Հայաստանից ընդհանրապես մինչև վերջ և անմնացորդ որևէ արհեստական մենաշնոր թույլ չտանք, որտեղ դա առաջին հերթին ազդում է քաղաքացիների, սպառողների իրավունքների պաշտպանության վրա, մարդիկ պետք է ունենան հնարավորություն որակյալ և հնարավորինս մատչելի գնով ապրանք ձեռք բերելու համար։